Ես առողջապահության նախարարը չեմ, բայց ձեր ելույթից հետո կարծում եմ իմ ելույթը տեղին կլինի եւ ընդհանրապես որ լսում եմ ձեր ելույթները, ես մի խոսքով դժվար է զսպել ու ելույթ չունենալը, որովհետեւ գիտեք անընդհատ այդ մտքի հետ եմ պայքարում եւ անընդհատ լրագրողներին ինձնից հարցազրույց վերցնող մարդկանց պատասխանում եմ թե ինչ ենք մենք րոպե մեկ խոսում անցյալից, ինչ ենք խոսում, ինչ ենք իրար հետ վշտվում, ինչ ենք վիճում ստեղ, ինչ է այդ կռիվը տեղի ունենում, իսկ պատճառը ակնհայտ է, որովհետեւ դուք մնացել եք կեսկիսով չափ 1918-ից 20 թվականում եւ մնացել եք այն իրավիճակի մեջ, երբ որ դուք իշխանության մի մաս եք եւ ձեզ ամեն ինչ կարելի էր եւ հիմա ձեզ նյարդայնացնում է, որ դուք որևիցե բան չեք կարողանում անել, որովհետեւ քաղաքական գործիչը, որ այլևս լծակ չունի, դուք քաղաքական գործիչներ եք, որոնք ժամանակին լծակ ունեք, հիմա դուք լծակ չունեք, իշխանական դուք տենց տվայտանքների մեջ եք, որովհետեւ ոչինչ չեք կարողանում անել։ Դուք քննադատում եք իշխանությանը, քննադատում եք վատ, դա էլ չեք կարողանում։ Դուք չեք կարողանում այդ քննադատությունը տեղ հասցնել, չեք կարողանում ձայն հավաքել, դուք չեք կարողանում քաղաքական հաջողություն ունենալ։ Չի ստացվում ձեր մոտ։ Արդեն ակնհայտ է, 5 տարին լրացել է, այս 5-6 ամսից ընտրություններ է, Տիկին Կրյանը գայս ասում ակնհայտ է, որ դուք հաջորդ ընտրություններին չեք անցնել, ուզում հասկանամ, դաշնակցությունը անցնելու է հաջորդ ընտրություններին, որտեղից է այդ վստահությունը կամ ընդհանրապես դաշնակցությունը երբևիցե ամենամեծ ներկայությունն է այսօր ունեցել, այն էլ հույս դնելով եւ խաղակարդ սարքելով այն զոհերը, որոնք եղան պատերազմի ժամանակ են ատելություն բարձրացնելը եւ այլ։ Գիտեք ինչ, ներվայնացնում է, ջղայնացնում է, երբ որ մարդիկ գողը գողումա կներեք այդ բառի համար, գողը գողումա բռնի գողին այն պարագայում, որ ասենք ոչ այդ մարդուն ինքը որ մեղադրում է գող է եւ հանրությունը գիտի եւ ոչ էլ գողրացողը դրա իրավունք ունի դուք չեք կարող դատավորի կարգավիճակ ձեր վրա վերցնել որովհետեւ դուք այնքան մեղքերի մեջ եք ամեն անգամ երբ որ դուք Ռոբերտ Քոչարյանը Սերժ Սարգսյանը մեզ ինչ որ բաների մեջ մեղադրում է հետո գալիս ընտրությունները գրվում է դա ի ցույց է դնում որ դուք այնքան վատն եք որ ինչի մեջ էլ մեզ մեղադրեք մեկը մարդիկ ասում են յախա են թափ տալիս կներեք այդ բառի համար ասում են ով ուզում ա լինի մենակ սրանք չլինեն դուք այդ գիտակցումը ունեք կամ բանակցելու մասին եք խոսում ինչ տուն ինչ առանձնատուն ինչ բանակցելու մասին եք խոսում բա ուրա Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը մեռանք ասելով եկեք բանավեճի եկեք պատմեք այն ամեն ինչ ինչի գիտեք այն լուրջ դեմքի արտահայտությունով որ ձեզ հարմար մարդկանց հարցազրույց եք տալիս եկեք վարչապետ Փաշինյանին մի պատմեք Ալենին մի պատմեք չգիտեմ մեր падգամավորներին մի պատմեք թող գա Ռոբերտ Քոչարյանը նստի ընտրված իդեպ ի տարբերություն իրան ընտրված մարդու առջև եւ հայ ժողովրդին պատմի թող չպատասխանի նույնիսկ բան վարչապետին թող հայ ժողովրդին պատմի ասի գիտեք ինչ Ղարաբաղի հարցում սա այս հարցը սենց ա եղել այս բանը սենց ա եղել այս բանը սենց ա եղել վախենում է ես պնդում եմ որ ինքը վախենում է ընդհանուր առմամբ այն օրը գնացել էի միտեղ հարցազրույցի եւ հարցազրույցավարերը նես չէր որ մեր աջակիցներն էին թակարակը մեզ քննադատողներն էին իրանք էլ են ասում այդ մարդը չի կարող գա եւ խոսի ոչ ինքը կարա խոսի ոչ այն մի անձնավորությունը մերժվածը կարա գա խոսի իրանք այդ հնարավորությունն է ոչ ինտելեկտուալ ասում եմ այն պարագայում երբ որ լրատվամիջոցները կառավարել են երբ որ հրավիրում ես քեզ ուզած մարդկանց եւ քո ուզած հարցերն են տալիս հետո մի հատ լավ մոնտաժում ես հետո ուզենաս կարա հարցազրույց տա բա ինչի՞ չեք գալիս բանավիճելու ամբողջ հույսը դուք եք մնացել Տիկին Վարդանյան որ կգաք ստեղ կգորգռակ եւ բանով անչա օդը չհերիքելով ինչ որ վերջին 5 տարվա ընթացքում անընդհատ այդ նույն ֆրազաները կասեք այդ մեքենայի տակ գցած այդ ում մասին եք խոսում ուզում եմ հասկանամ այդ ինչի մասին եք խոսում ինչի եք դրա մասին խոսում որն է ձեր քաղաքական օրակարգը լսեք հույսներդ կտրեք ակնհայտ է բոլոր հարցումները դուք էլ լավ գիտեք չգիտեմ նույնիսկ այն մարդիկ ովքեր որ ձեզ են աջակցում դա ասում են դուք ընտրությունները պարտվելու եք նկատի ունեմ որ ակնհայտ է որ դուք հավաքել եք շատ ավելի շատ քիչ ձայներ քան նախկինում եք ստացել ձեր բացակայելու պատճառով այսօր քննարկում եք որ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը մոտավորապես մի 10 րոպե ֆորում չի եղել ոչ գալիս եք աշխատելու ոչ պաշտոններն եք վերցնում ոչ գնում եք գործուղում ձեր գործ անեք այն որ ասում եմ մի փուճուր խմբակցություն մեր ձեր փուճուր խմբակցությունով են երկու հոգին էլ իրանց կարևոր զգացին այսօր մենք ամբողջ աշխատանքը մեր խմբակցությունով այս քանի տարի է ապահովում ենք միջազգային կառույցների հետ ենք հիմա մեր գործուղը կեսը գործուղում է գնացել այս մարդիկ գնում են գործուղում ի տարբերություն ձեզ վերջացել եք սպառվել եք ժողովուրդ ձեր միակ փրկությունը այն է որ մարդ էս մեկ էլ տեսար համաձայնվեցիք եւ չվախեցաք եւ եկաք այդ բանավեճին հա իմիջիալից հիմա որ կաբանը սկսվի քարոզարշավը սկսի գնալու եք ժողովրդին ասել եք գիտեք ինչ եթե մենք երկրորդ երրորդ տեղը զբաղեցինք մենք գործի չենք գնալու դուք ինչ եք աշխատավարձ ստանում պրեմիա եք ստանում ինձանից ուզում եմ հասկանամ այդ պրեմիաները որ տալիս եմ ինչ եք վերցնում առաջ դեռ ձևական ինչ որ հանձնում էիք չգիտեմ ինչ որ ֆոնդեր հիմա եք վերցնում հա իսկ աշխատավարձ եք ստանում այո իմ գրպանից որպես հարկատու ինչ եք փող ստանում ուզում եմ հասկանամ եթե դուք գործի չեք գալիս մի հակաճառեք ինձ հեսա իմ ժամանակը նորից կավելացնեմ ինչ այո ձեր ժամանակը ավելացնում եմ ես էլ եմ падգամավոր իմ ժամանակներ կարամ ավելացնեմ դուք մի խոսեք դուք չեմպիոն եք այդ հարցում ես ուզում եմ գտնեմ մի օր երբ որ դուք ձեր ժամանակի մեջ լինի դա հաստատ ելույթ կտեղավորվեք դուք ընդհանրապես դրա մասին մի խոսացեք գնացեք բացատրեք ինչ եք աշխատավարձ ստանում
Ես կարծում եմ, որ պետքա չստանաք տիկին, քան դուք մի ժպտացեք, դուք ընդհանրապես պետքա չէ, դե դուք պետքա միշտ տխուր լինեք։ Դուք պետքա մի նյարդայնացեք, ես հասկանում եմ շատ եք նյարդայնանում, որտեղ այն նավը, որ դուք լքեցիք, այնուամենայնիվ չխորտակվեց, այո, ես հասկանում եմ, որ լքում են խորտակվող, մտածում են, որ այդ նավը չի խորտակվում։ Այն երկրորդը խորտակվեց, այդտեղ ուրախացեք, ես երրորդ ասում եմ, երրորդը թող հոբելյանական ամենահաջողը լինի, կամ չորրորդը դուք վստահ եմ ձեր ձևով էլի չեք խորտակվի, շնորհակալ։ Պարոն Խաչատրյան, այս բարձրախոսներին մի քիչ նուրբ վերաբերվեք։ Պետական գույք է ի վերջո։ Մեծարգո պարոն վարչապետ, ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, քննարկում ենք 2026 թվականի պետական բյուջեի մասին օրենքի նախագիծը եւ ըստ էության այս խոսակցությունը այն մասին է, թե մենք ոնց ենք ծախսում մեր բոլորի փողը, մեր ժողովրդի փողը։ Հա, թվերից անդին կա քաղաքական մտածողության, քաղաքական արժևանության հարց, որի համատեքստում մենք հասկանում ենք մի իշխանությունը ոնց է ծախսում փողը, մյուս իշխանությունը ոնց է ծախսում եւ քաղաքական բանավեճի այս մթնոլորտում ես միջև կանցնեմ թե մենք ինչպես ենք ծախսում, ուզում եմ հիշել մեր ընդդիմության առաջնորդներից մեկի Սերժ Սարգսյանի վերջերս հնչեցրած միտքը, որտեղ նա բողոքում է, ասում է 20 աշակերտ ունեցող դպրոցի վրա 2 միլիոն փող են ծախսում։ Հասկանում եք, Սերժ Սարգսյանը, եւ սա միայն Սերժ Սարգսյանը չէ, Սերժ Սարգսյանը դա հավաքական Սերժն է։ Հայաստան դաշինքն էլ է հավաքական Սերժը, հավաքական Սերժ, հավաքական Քոչարյան, իրենք այդ մտածողությունն է։ Ասում է 20 երեխա ունեցող դպրոցի համար 2 միլիոն փող են ծախսում։ Մենք էլ ենք նույն բանն ասում։ Մենք ասում ենք 20 երեխա ունեցող դպրոցի համար 2 միլիոն փող ենք ծախսում։ Նույն բանն է։ Նկատում եք, չէ՞, շեշտադրումն է ուրիշ։ Հավաքական Սերժն ասում է, արա 20 միլիոն դոլար, 20 երեխու համար 2 միլիոն են ծախսում։ Մենք ասում ենք 20 երեխու համար 2 միլիոն ենք ծախսում։ Որտեվ Սերժի համար, հավաքական Սերժի համար 20 երեխան կորած բան է։ Սերժն ասում է, դրա տեղը կարելի է մեծ բիզնես ստեղծել։ Որովհետև այդ դպրոցի մեջ Սերժը փայ չունի, բայց բիզնեսի մեջ կարա ունենա, չէ՞։ Սերժը դպրոցի շահառուն չի, ոչ չի գնալու նստի սովորի։ Չնայած չէր խանգարի։ Սերժը չի գնալու, չէ՞, մտնի այդ դպրոց դուրը բացի, նստի նստանին եւ սկսի այբուբենը սովորել։ Չնայած չէր խանգարի։ Որովհետև այդ նույն հարցազրույցի ժամանակ Սերժ Սարգսյանն ասում է, ես կրթությանը հոդեմ չեմ, արա։ Մենք ուշադիր եղեք, ասում է, ես կրթությանը դեմ չեմ, արա։ Ու կրթությանը դեմ չի։ Բայց պատկերացնեք, բա որ դեմ լիներ ինչ կասեր։ Եվ սա է դուք եք հավաքական Սերժը, սիրելի գործընկերներ։ Պարոն Խաչատրյան, հարգելի գործընկերներ, հատկապես հաշվի առնելով ձեր խաչակրած արշավանքը կրթության կրթվել է նորաձև շարժման նկատմամբ, ես ձեզ ասել եմ, ձեզ չի սպառնում կրթությունը, ոչ էլ նորաձև լինելը, ոչ էլ երջանկությունն է ձեզ սպառնում, պարոն Խաչատրյան, որովհետև դուք իմ կարծիքով, ոչ թե դուք անձամբ, բայց ընդհանուր ձեր հավաքական աշխարհը երջանիկ չի, դուք դժբախտ եք։ Գիտեք եք դժբախտ, որովհետև իշխանության կորուստը ձեր համար քաղաքական իրողություն չի, անձնական դժբախտություն է։ Սերժը, հավաքական Քոչարյանն իրենք ոնց որ մեր ժողովրդի ֆանտոմային ցավերը լինեն, այսինքն այդ համակարգը, որն եղել է այդ գողապետությունը, ինքը ամպուտացվել գնացել է, բայց չէ որ դա մեր հանրության մի մասն է եղել, մեր կյանքի մի մասն է եղել։ Այդ ֆանտոմային ցավը Սերժի Քոչարյանի շուրթերով անընդհատ ոնց որ հիշեցնի մեր ժողովրդին իր մասին, էլի։ Մեկը կա քաղաքականության մեջ նոր սկսելա չոչ անել, դեռ ատամհատիկն էլ չի եղել։ Ասում է, բանը, պետությունը դպրոց կառուցելու փոխարեն պետքա գործարան կառուցի։ Սերժի հավաքական Սերժության, Սերժի հավաքական Սերժի քաղաքական կլոններն են։ Այսինքն չի սպառնում այդ մարդկանց կրթությունը։ Եվ դրա համար է, որ իրանք դուրս են եկել խաչակրած արշավանքի բանի դեմ, կրթության դեմ։ Եվ այստեղ օրինակ ամենաբան առաջամարտիկներից մեկը Քրիստինե Վարդանյանն էր գնաց։ Ընդհանրապես ինձ թվում է, որ եթե դժոխք սաունդթրեք ունենար, դա կլիներ Քրիստինե Վարդանյանի ելույթները։ Ասենք դուք մի հատ խորացեք, էլի։ Մի հատ խորացեք, հերիք չի մարդը դժոխք անգել։ Մի հատ էլ ստիպված է Քրիստինե Վարդանյանի ելույթները լսել, այսինքն կաթսայի մեջ խառնում են իրան այդ բանի մեջ։ Ու մի հատ ու զուգահեռ հնչում է Քրիստինե Վարդանյանի ելույթները։ Ես ամեն անգամ լուրջ ես չեմ կարողանում, հարգելի գործընկերներ, բայց ստիպված եմ։ Չկա գնաց։ Գառնիկ Դանելյանը ասում է մենք ենք փրկել ոսկեպարի եկեղեցին։ Ես հիշում եմ այդ ժամանակ այն հայտնի Գառնիկալացը, որ հնչում էր ամբողջ հանրապետությունը, ոսկեպարի եկեղեցին տալիս են Ադրբեջանին, ոսկեպարի եկեղեցին տալիս են։ Հիմա ոսկեպարի եկեղեցին ոչ միայն Հայաստանում է, սահմանազատված պետական սահմանից այս կողմ, ոսկեպարի եկեղեցին վերանորոգվում է Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի հաշվին։ Այ դրա վրա ենք նաև մեր փողը մենք ծախսում, ինչի վրա որ չեն ծախսել ու չեն հասկանա հավաքական Սերժի ներկայացուցիչները։ Բերքաբերում մենք նախորդ շաբաթ եղանք Տավուշի մարզում եւ Բերքաբերում խոսվեց շատ այս օրերի ընթացքում, Բերքաբերում մինչև 2023 թվականը եղել է մոտ 120 տուն, կառավարության 16+5 21 միլիոնի ծրագրով Բերքաբերում հավելյալ շուրջ 100 տուն է կառուցվել, այսինքն հասկանում եք կրկնապատկվել է, բայց հավաքական Սերժը սա չի հասկանա, որովհետև ինքը դրա մեջ փայ չունի, ոչ չի գնալու Բերքաբերում ապրի,
Հոչի գնալու իրանցի դպրոցում մտնի եւ այդ դպրոցում սովորի։ Ոչ էլ Սերժի երեխեքը թորներն են գնալու իրանցի դպրոցում սովորելու։ Որտեւ իրանց երեխեքն ու թորները գնում են Միացյալ Նահանգներում են ծնվում։ Որ երբ որ պատերազմ լինի, իրանց երեխեքը չգնան ու սահմանը չպահեն։ Բայց զատո պարոն Խաչատրյան կգա այստեղ եւ էս կասի բան, մարտունակ բանակ, պաշտպանունակ բանակ։ Այդ ուրիշ երեխեքի կյանքի հաշվին դες լավ մարտունակ բանակ եք սարքել։ Բա սարքեիք։ Ինչի վրա ենք մենք փողերը ծախսում, շատ եք խոսում արտաքին քաղաքականությունից, դիվանագիտությունից։ Դուք պարոն Խաչատրյան, ես ինչքան գիտեմ, բանում Միացյալ Թագավորություններում կրթություն եք ստացել։ Դուք ձեր իշխանության ժամանակ եղել եք Լոնդոնում մեր դեսպանությունում։ Եղել եք։ Չեք ամաչել։ Դուք չեք ամաչել այդ դեսպանության շենքից։ Ամաչել եք, չէ՞։ Ես տեսնում եմ, որ դուք դա ձեր իշխանության դեմքն է եղել։ Այ որ նայել եք եւ ամաչել եք, դուք ինքներդ ձեզանից եք ամաչել։ Պարզապես ես եմ հիմա դրա մասին արձանագրում։ Իսկ այսօր մեր ժողովրդի փողերով մենք Միացյալ Թագավորություններում մի ֆանտաստիկ դեսպանության շենք ունենք, որովհետև երբ որ բրիտանացի падգամավորը կամ պետական պաշտոնյան գալիս մտնում է այն դեսպանություն եւ այս դեսպանություն, ինքը պատկերացում է կազմում նաեւ մեր արտաքին քաղաքականության մասին։ Ինքը ուզում է հասկանա, ինքը հասկանում է այս երկիրը ընդհանրապես իր արժեք ինչ նպատակ է դրել, ինչ նպատակ է հետապնդում։ Որովհետև խորդանոց մտնելուց դու հասկանում ես, որ այս մարդիկ խորդանոցի նպատակ են իրենց արժեք դրել։ Իսկ այդ նախորդ դեսպանությունը ուրիշ ձև դժվար էր, շենքը դժվար էր ուրիշ ձև պատկերացնել։ Նույնը վերաբերում է Փարիզում մեր նոր գնաց դեսպանությանը եւ այսպես շարունակ։ Այս վրա ենք մեր փողերը ծախսում։ Ինձ համար ընդհանրապես մեր կառավարության գործունեության այսպես շռնդալից որակումներից մեկը գիտեք որն է եղել, որքան էլ որ զարմանալի չլինի։ Երբ որ ամիսներ առաջ բացահայտվեց այդ ահաբեկչության փորձը եւ հրապարակվեց նաեւ այդ զայնագրությունների սղագրությունը, այնտեղ խոսակցության մեջ են որ ասում է, այնքան գործ կա այս երկրում, կարծեմ Սյունիքի մարզի մասին է խոսակցությունը գնում։ Ասում են այնքան գործ կա, բոլորը աշխատանք ունեն, հնարավոր չի այս մարդկանց փողով բերել մասնակցեն, այս ներգրավել փողով այս տերորիստական գործողությունների մեջ, հասկանում եք։ Ահաբեկչության կազմակերպիչները բողոքում են, որ մարդիկ գործ ունեն։ Դրա համար հնարավոր չի իրենց փողով բերել ահաբեկչություն անել եւ դառնան տաշեղը այդ կրակի մեջ որ գցեն, հասկանում եք։ Սա է լավագույն ապացույցը կառավարության գործունեության, նախորդ տարվա բյուջեի, հաջորդ տարվա բյուջեի։ Տիկին Գրիգորյանն ասում է, դուք ինչ հավելյալ արժեք եք ստեղծել։ Այ ինչ հավելյալ արժեք եք դուք ստեղծել եւ հետո ասում է, հա, հիմա դուք կասեք դպրոց, բայց դպրոցը նենց, դուք կասեք ջրամբար, այսինքն ես հասկանում եմ, դուք հիմնականում ուզում եք նյութական բաներ, որ դա շատ կարեւոր է, իհարկե, որ լինի, որ շոշափել լինի, որ կարողանաս շոշափես, գնաս, նստես, ուտես, նյութական։ Բայց ես օրինակ ուզում եմ խոսել մի բանի մասին, որը առաջին հայացքից այդքան նյութական չի, բայց նաեւ մեր բյուջեների դրսևորումը դրա մեջ է կայացել, դա ժողովրդավարությունն է։ Քանի որ մենք քննարկում ենք այս կառավարության 5-րդ տարվա, այսինքն բյուջեն, մենք կարողացել ենք պաշտպանել եւ ինստիտուցիոնալիզացնել ժողովրդավարությունը Հայաստանում։ Այո, դու ժողովրդավարություն չեք կարող շոշափել եւ չեք կարող ուտել։ Բայց ժողովրդավարությունը կարևորագույն համակարգ է, որը հնարավորություն է տալիս, որ մենք այդ երջանկության պայմանները ստեղծենք, պարոն Խաչատրյան։ Որովհետեւ երջանկությունն ի վերջո սուբյեկտիվ զգացողություն է։ Մեր նպատակն է, որ մենք օբյեկտիվ պայմաններ ստեղծենք, որ մարդը այդ սուբյեկտիվ երջանկությունը զգալու հնարավորություն ունենա։ Հավաքական Սերժի եւ Քոչարյանի աշխարհում այդ օբյեկտիվ պայմանները չեն եղել։ Մեր քաղաքական համակարգում մենք այդ օբյեկտիվ պայմանները ստեղծել եւ ստեղծելու ենք։ Հարգելի գործընկերներ, քանի որ ժամանակը ավարտվում է, ես ուզում եմ ասել, որ քաղաքացիական պայմանագիր խմբակցություն, իհարկե մենք այս նիստերում չենք քվեարկելու բյուջեի նախագիծը, բայց ուզում եմ ասել, որ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը բնականաբար հավանություն է տալու այս բյուջեի նախագծին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Տիկին Վարդանյան, ձեզ առաջարկում եմ միասին գնանք ազգային ժողովի ավտոտնակ եւ նայենք տեսնենք որ մեկից վարած մեքենան է ավելի թանկարժեք։ Հավաքական վերջրած մեր ամբողջ ֆրակցիայի վարած մեքենաների գումարը դժվար ձեր այդ ոսկեցելիկի վարած մեքենայի չափ լինի գումարի։ Էլ չեմ ասում որ իր ունեցած անձնական հայտարարագրած ունեցվածքը ձեզ չի ընդհատում, որովհետեւ հնարավորություն ունենալու է sense պատասխանել։ Ձեր ուրեմն ոսկե նույն ցլիկի հայտարարագրած բանը ունեցվածքը ավելին է երևի, քան իրենց ձեր պահած, ժամանակներում պահած բանակի համար տարեկան հատկացումները։ Դրա համար մի քիչ խոսքի արժեքը իմացեք, գնահատեք ձեր բերանից դուրս եկած բառերը ու տենց բաներ մանիպուլյացիաներ մի արեք, որովհետև կարող դուրս գանք ու պատասխանենք ձեզ։ Կամ ասում եք, բանը, ես չգիտեմ այդ պոդքասթերները են, պոդքասթին վարողները են, չգիտեմ ինչ են, այդ չստացված, իրենք ինչ են խոսում։ Բա որ չգիտեք ինչ են խոսում։ Նոր նայեցի մենակ 3 հաղորդմանը դուք եք հյուրեր եղել։ Տենց շատ տեղեր եք գնում, որ չգիտեք բովանդակությունը։ Թե մենակ այդ պոդքասթին։ Նայում եմ, ասենք ձեր գործընկեր Գարնիկ Դանիելյանը իրանցից շատ է այդ եթերին եղել։ Այո, 3 հաղորդման եղել է, կտամ սկրին եմ արել, կտամ։ Տիկին Գրիգորյանն ա եղել, տիկին Ագնեսա Խամոյանն ա եղել, Լևոն Քոչարյանն ա եղել, պարոն Գեղամ Մանուկյանն ա եղել, բոլորդ եղել եք։ Մի ընդհատեք ինձ, մի ընդհատեք։ Ու առհասարակ, երբ որ լսում եմ sense ինչ են խոսում, ասում եմ, Աստված իմ, տեսնես, այս մարդկանց հայրենիքը ո՞րն է, այս որ երկրից են խոսում, որ երկրի քաղաքացի, ինչից են խոսում, ինչ իրականությունից են խոսում։ Որովհետև իշխանություն եղած ժամանակ էլ էս երկրից չէ, կնդիմության եղած ժամանակ էլ էս երկրից չէ։ Ոչ երկիրը գիտեք, ոչ այդ երկրի քաղաքացիներին։ Ասենք, ու ձեզ սիրով հրավիրում եմ իրական Հայաստան, հարգելի
գործիչներ, որտեղ ոչ թե ապրիլի 24-ը ջնջված է օրացույցից Տիկին Գալստյան, այլ մենք վերակառուցում, վերանորոգում ենք Ծիծեռնակաբերդի հուշահամալիրը, որը վանդալիզմ չէ, ինչքան էլ դու փորձեցիք բանանել, մանիպուլացնել։ Հրավիրում ենք իրական Հայաստան, որտեղ ընդդիմադիր հայացքներ ունեցող գործիչներ, պատգամավորներ դասավանդում են բուհերում էլի Տիկին Գալստյան։ Այ օրինակ, ինչպես օրինակ ձեր գործընկեր պարոն Խաչատրյանը, ով ձեր ելույթից անմիջապես հետո, երբ ասում եք, որ ընդդիմադիր հայացքներ ունեցողներին հանում են համասարներից, այլ կոնտեքստում 5 րոպե հետո ձեզնից ասեց, որ բացի ազգային ժողովից ինքը 3 բուհից աշխատավարձ է ստանում։ Հրավիրում եմ իրական Հայաստան, որտեղ քաղբանտարկյաններ չկան Տիկին Գյուրեղյան։ Եվ խոսելուց առաջ ԵԽԽՎ 19:00 բանաձևից լավ կլինի տեր կանգնեք, ձեր կառավարման ժամանակաշրջանի ձեր պատասխանատվությունը կրեք, այդ նույն ԵԽԽՎ-ն պատժամիջոցներ էր կիրառում 2008 թվականին Հայաստանի դեմ քաղբանտարկյաններ ունենալու բերումով, ֆիքսում էր, որ կան քաղբանտարկյաններ, եւ այդ ժամանակ դուք կոալիցիոն իշխանություն էիք։ Հրավիրում եմ իրական Հայաստան, պարոն Գեղամ Մանուկյան, որտեղ իրական Հայաստանում այո, այդ ամրոցներ են կառուցվում սահմաններին, որի անհրաժեշտությունը այո 6 տարի առաջ կար, պարոն Մանուկյան, որքան էլ որ դուք հակառակն եք այստեղ ասում։ Այ եթե 6 տարի առաջ լինեին նման սահմաններ, ոչ թե Ստեյրան Օհանյանական այդ բանը ասեցիք, տենց դիրքերը լինեին, շատ զոհեր միգուցե չլինեին։ Հրավիրում եմ իրական Հայաստան, ընդդիմադիր մի քանի տիկնայք այսօր մեջ բերեցիք, որտեղ 300 դպրոց 500 մանկապարտեզ ենք կառուցում։ Հետո էլի ենք 300 դպրոց 500 մանկապարտեզ կառուցելու, հետո էլի ենք 300 դպրոց 500 մանկապարտեզ կառուցելու։ Ու լավ կլինի քննադատելուց առաջ մտածեք, ինչի անհրաժեշտություն առաջացել անընդհատ 300 դպրոց 500 մանկապարտեզ կառուցել։ Կարող է, որովհետև այդ դպրոցներն ու մանկապարտեզների շենքերը վերցրել եք ձեր բիզնեսներն եք դրել, սեփական տներն եք կառուցել դրանց տեղը, չգիտեմ ինչեր եք կառուցել։ Հիմա ստիպված ենք նորից կառուցել 300 դպրոց 500 մանկապարտեզ ու խնդրում եմ չմանիպուլացնել հերթական անգամ, միայն նշելով արդեն շահագործման հանձնված շենքերը։ Այժմ ընթացքում է գտնվում բազմաթիվ այլ շենքեր, որոնք այժմ կառուցվում են։ Դրա համար մի մանիպուլացնեք, հանգիստ նստեք տեղներդ, կլինի ժամանակը, երբ որ կտեսնեք այդ 300 դպրոցը բանի վրա, հողի վրա։ Եվ ի վերջո հրավիրում եմ իրական Հայաստան, որտեղ խաղաղությունը իրական է։ Եվ ձեր ասած այդ խաղաղության օրակարգի սնանկություն նման տերմին այսօր հնչեց։ Սնանկությունը ձեր մտածածին Հայաստանում է, որը իրական Հայաստանը չէ։ Հետ եկեք իրական Հայաստան, ստեղ շատ լավ է, շնորհակալություն։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, նախքան ելույթից անցնել է, ես կուզեմ այս ամբիոնից ողջունել մեր իրավապահ համակարգի գործընկերներին այսօրվա իրենց գործողության համար, որովհետև ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում, որ չի կարելի Հայաստանի Հանրապետությունում խոսքի ազատությունը եւ ժողովրդավարությունը խառնել ամենաթողության հետ եւ որ յուրաքանչյուր խուլիգան եւ թափթփուկ պետք է իմանա, որ պետք է օրենքի առաջ պատասխան տա իր արածի եւ ասացի համար։ Սա այսքանը եւ անցնելով հիմնական ելույթից հարգելի գործընկերներ, ուզում եմ ասել հետեւյալը։ Եթե նկատել եք, վերջին շրջանում ընդդիմության առնչվող բազմաթիվ դրվագներին ի պատասխան որպես արդարացում հաճախ նրանց կողմից բերվում է արհեստական բանականության վարկածը։ Սա մենք լսեցինք թե Վազգեն Գալստանյան եւ ընկերներ տերորիստական խմբավորման առնչվող գաղտնալսման, թե Գյումրու Վարդանիկի կոռուպցիոն դրվագով գաղտնալսման, թե Նարդան arczepiskoposi եւ Աղան Աբեղայի Կտրիչ Ներսիսյանին վերագրվող հոգեվորականներին հակաիշխանական հանրահավաքների մասնակցության ստիպելու դրվագով գաղտնալսման եւ թե Ռոբերտ Քոչարյանի իր ենթադրյալ աշխարհակական շեֆերին խնդրանքների գաղտնալսման համատեքստում։ Եվ պետք է ձեզ արժանին մատուցել, հարգելի գործընկերներ, հարգելի ընդդիմադիր գործընկերներ, սրանով դուք իսկապես մի անառիկ բերդ հիշեցնող պաշտպանության մարտավարություն եք որդեգրել, որի դիմաց մենք իսկապես անզոր ենք։ Եվ ուրեմն համակերպելով նրանց պնդումների հետ եւ արտացոլելով նույն տրամաբանությունն ընդդիմության ուղղված բոլոր քննադատություններին, ես խոսքս կկառուցեմ ըստ այդմ։ Հարգելի գործընկերներ, նախորդ ելույթումս ասացի, որ երկրորդ չընտրված նախագահի վերջին հարցազրույցին դեռ պիտի անդրադառնամ եւ կարծում եմ, որ դրա ամենաուշագրավ հատվածը անվտանգության կոնցեպտն էր ըստ Ռոբերտ Քոչարյանի։ Ընդհանրապես այն մարդիկ, ովքեր դիտել են հարցազրույցն ամբողջությամբ, կփաստեն, որ Ռոբերտ Քոչարյանի քննադատության թիրախը, եթե Նիկոլ Փաշինյանից եւ գործող իշխանություններից փոխարինվեր Ռոբերտ Քոչարյանով եւ իր ղեկավարած կառավարությամբ, ապա փաստերի առումով այն կլիներ ամբողջապես անխոցելի։ Հետևաբար առաջարկում եմ մտնել այս մտավարժանքի մեջ եւ քանի որ 98-ից 2008 թվականին Ռոբերտ Քոչարյանին վերագրվող բոլոր արատավոր դրվագները եւս վստահաբար արհեստական բանականության արգասիք էին, մենք դա հնդածս հաշվի կառնենք։ Եվ այսպես անվտանգության կոնցեպտ ըստ իրական Քոչարյանի։ Նա ասում է. Առաջին հերթին պետք է զբաղվել լուրջ բանակով, պետք է ամրացնել անվտանգությունը։ Ես չեմ տեսնում, որ նրանք սրանով զբաղվում են եւ Շվեյցարիայի բանակի օրինակն է բերում։ Ցավոք, իրական Ռոբերտ Քոչարյանի թիրախում մենք ենք եւ մեր իշխանությունը։ Բայց օրինակ եթե քննադատության թիրախում լիներ 98-ից 2008 թվականի շվեյցարական չափանիշներով բանակով զբաղվող AI Ռոբերտ Քոչարյանը, ապա կպարզվեր, որ 1998 թվականի ռազմական բյուջեն 85 միլիոն կազմում էր $85 միլիոն, որը պետական բյուջեի 20%-ն էր։ Նույն թվականի Ադրբեջանի ռազմական բյուջեն $100 միլիոն էր կազմում,
եւ պետական բյուջեի 12%-ն էր։ Տարբերությունը 17% հօգուտ Ադրբեջանի։ Եվ ուշադրություն 2008 թվականին, այն տարին, երբ Ռոբերտ Քոչարյանը լքեց իշխանությունը, Հայաստանի ռազմական բյուջեն կազմում էր $465 միլիոն, պետական բյուջեի 15%։ Եվ նույն թվականի Ադրբեջանի ռազմական բյուջեն կազմել է $2 միլիարդ եւ ընդհանուր բյուջեի 22%-ը։ Տարբերությունը 430% հօգուտ Ադրբեջանի։ Այս թվերը ես կարծում եմ խոսում են եւ կարծում եմ այստեղ իրական Ռոբերտ Քոչարյանի փաստարկներն անխոցելի կլինեին։ Հաջորդը շարունակելով միտքը նա ասում է. Մարտունակ բանակը պետք է նաև աշխարհաքաղաքական գործընկերներ ունենալու համար։ Հակառակ դեպքում կունենաս աշխարհաքաղաքական շենքեր։ Այս աշխարհաքաղաքական շեֆեր, որ ասում է, ակամայից հիշում ես հայտնի AI ձայնագրությունը։ Շեֆ ունենալով դու դառնում ես անվտանգության սպառող, իսկ դա նշանակում է, որ դու դրա համար գին ես տալիս։ Ուկրաինայի օրինակն է վերում, ասում է զալոգ է դրված եվրոպական երկրներին, նկատի ունի գրավադրված է։ Ցավոք այստեղ եւս իրական Ռոբերտ Քոչարյանի թիրախում մենք ենք եւ մեր իշխանությունը, բայց օրինակ եթե քննադատության թիրախում լիներ 98-ից 2008 թվականի աշխարհաքաղաքական լրջագույն գործող AI Ռոբերտ Քոչարյանը, ապա կպարզվեր, որ 2002 թվականի մայիսի 14-ին Հայաստանը եւ Ռուսաստանը ստորագրել են գույք պարտքի դիմաց միջպետական համաձայնագիրը, ըստ որի Հայաստանը իր մի շարք ռազմավարական ձեռնարկություններ ու ենթակառուցվածքները փոխանցեց Ռուսաստանի Դաշնությանը։ Շուրջ $100 միլիոն պարտքի դիմաց։ Տրված ռազմավարական օբյեկտներն էին։ Առաջին Հրազդանի ջեկի 5-րդ բլոկը, Հրազդանի ջերմաէլեկտրակայան եւ այսպիսով Ռուսաստանը ստացավ Հայաստանի էներգետիկ համակարգի մի մասի վերահսկողությունը։ Երկրորդ Մարս գործարան, բարձր տեխնոլոգիական արտադրամաս, որը խորհրդային տարիներին արտադրում էր պաշտպանական էլեկտրոնիկա։ Երրորդ Երևանի գիտահետազոտական ինստիտուտ, որի գործունեությունը պաշտպանական եւ արդյունաբերական էլեկտրոնիկայի ոլորտում էր։ Եվ չորրորդ Ալմաստ գործարան, արդյունաբերական ադամանդների արտադրություն կիրառվում են ռազմական եւ արդյունաբերական ոլորտներում։ Կարծում եմ իսկապես անխոցելի փաստարկներ են, մասնավորապես 98-ից 2008 թվականի անվտանգության սպառման եւ դրա դիմաց վճարվելի գնի տեսանկյունից, ուղղակի անհերքելի։ Հաջորդ առանցքային անվտանգային կետը ըստ իրական Ռոբերտ Քոչարյանի հետեւյալն է։ Նա ասում են, այս է մեր սահմանները 29000 եւ այլ քառակուսի կիլոմետր եւ այլ, եւ դրանից դուրս մեզ ոչինչ չի հետաքրքրում, այս է մերը։ Հենց դու ասում ես, քեզ սահմանափակում ես այս մտածելակերպով, դու արդեն խնդրեմ ունես, դու դառնում ես մի երկիր, որը տարածաշրջանային որևէ դերակատարում չի կարող ունենալ։ Քո տեղը որոշելու են, թե այս կամ այն միջանցքը ոնց պիտի գնա, իսկ դու պիտի խելոք նստես տեղը։ Այսինքն սրանից տրամաբանորեն հետևում է, որ եթե ուզում ես տարածաշրջանային գործոն լինել, պիտի միջազգայինորեն ճանաչված քո սահմաններից դուրս հավակնություններ ունենաս առնվազն քո սահմանակից պետությունների նկատմամբ։ Հակառակ դեպքում պիտի խելոք նստես տեղը։ Սա է տրամաբանությունը։ Եվ այստեղ հարգելի գործընկերներ, AI-ը կախում է։ Ասում է, օրինակ, Միացյալ Արաբական Էմիրություններ, որը սահմանակից է Սաուդյան Արաբիայի եւ Օմանի հետ, Քաթարը սահմանակից է Սաուդյան Արաբիայի հետ, Սինգապուրը, որը սահմանակից է Մալազիայի հետ, ասում է, մեծ գործոններ են իրենց տարածաշրջանում։ Նայում ես առնվազն այս պայն եւ տևական ժամանակ է որևէ կոնֆլիկտ չկա։ Արևելքը շատ վստահ է ասում, բայց պատահում է մեկ-մեկ AI-ը եւ եւս կախում է։ Բայց այս շարքի շարունակության մեջ ամեն բան տեղն է ընկնում, երբ նա ասում է համեմատեմ գայծի հետ նկատի ունի Հայիթին, ասում է մի բռնապետ փոխարինում է մյուսով, հետո մյուսով ասում է ես աշխարհի հետ գործ չունեմ, դուք ինձ մի խանգարեք, ես իմ բռնապետությունը շարունակեմ։ Հիմա մենք գնում ենք այս ճանապարհով, այս վերջին կալանավորումները ցույց են տալիս դա։ Ցավոք, իրական Ռոբերտ Քոչարյանը գայծի իրար հաջորդող բռնապետերի համեմատականը եւս փորձում է անցկացնել մեր իշխանության հետ, բայց օրինակ եթե քննադատության թիրախում լիներ AI Ռոբերտ Քոչարյանը, ապա կպարզվեր, որ իր պաշտոնավարման տարիներին, այսինքն 98-ից 2008, բռնապետ Քոչարյանին եկել է փոխարինելու մի այլ բռնապետ Սերժ Սարգսյանը 2008-ից 18, որից հետո փորձ արվեց շարունակել գայծի բռնապետական սցենարով, որը խափանվեց հայ ժողովրդի կողմից։ Եվ վերջում պետք է արձանագրել, որ վերջերս Ռոբերտ Քոչարյանը ցուցաբերում է փսիխոանալիզի լուրջ մասնագետի պոտենցիալ, եւ այսպես նա հարցազրույցում ասում է. Նիկոլ Փաշինյանը ունի ներքին չարության մի հսկայական ծավալ, եւ իր մարմնի մեջ դա այդ չարությունը չի տեղավորվում։ Անընդհատ դուրս է տալիս, ասում եմ, մարդու տեսակից է։ Սա, հարգելի գործընկերներ, մի դրվագ է, որտեղ իրական եւ AI Ռոբերտ Քոչարյանի միջեւ ոչ մի տարբերություն չկա, որովհետեւ թե իր պաշտոնավարման տարիներին եւ թե հիմա որպես ընդդիմադիր, նրա փսիխոանալիտիկ կերպարը եւ դրանում չարության ջղաձիկ դոզան ոչնչով չեն տարբերվում եւ դա ակներև է ցանկացած սկսնակ հոգեբանության ֆակուլտետի ուսանողի համար։ Շնորհակալություն։ Հայաստանի Հանրապետության մեծարգո վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ։ Եթե ընդդիմության մեր երկու ներկայացուցիչները Տիկին Գալստյանը եւ Տիկին Գյուրեղյանը պայքարեին մանիպուլյացիա բարի հոմանիշը կամ հոմանիշին համապատասխան դեր ստանձնելու հետ, ապա այս մրցապայքարում վստահաբար Տիկին Գալստյանը այսօր կհաղթեր, որովհետեւ Տիկին Գալստյանը երբ նշեց, թե գիտությանը հատկացրել եք ընդհանրապես հնայի զրա ամբողջ 35%, Տիկին Գալստյան, եթե լսում եք ինձ, ոչ թե ընդհանրապես, այլ արդեն իսկ, որովհետև եթե ես չեմ սխալվում, իսկ ես չեմ սխալվում, պատմության մեջ ամենամեծ ոլորտի կառավարման կարծես թե փորձը
ձեր ուժը ունին եւ այս իմաստով դուք առնվազն խոսելու իրավունք չունեք ինչի, որովհետեւ առնվազն միայն իներցիոն աճ եք ապահովել այդ ընթացքում եւ 0.35% աճ ընդհանրապես ապահովելու դեպքում երբ նշում եք ձեր կառավարման ընթացքում 0.18-ից 21% է կազմել այս թիվը, թվերի առումով խնդրում մի փոքր զգուշ եղեք եւ նշում եք 2020 երբ նշում եք ակադեմիական քաղաքի կառուցման մասին հարգելի հայրենակիցներ, էս էլ է մանիպուլյացիայի դասական դրսևորում։ 2022 թվականին մեկնարկել է ծրագիրը, ոչ թե կառուցման աշխատանքները, խնդրում եմ ուշադրություն դարձրեք սրան։ Նաև խոսեցիք գիտաշխատողների մասին, երբ խոսեցիք, ասացիք աշխարհում վերջին տեղն ենք զբաղեցնում։ Հարգելի գործընկերներ, խնդրում եմ ուշադրություն դարձրեք 48 երկրների շարքում Հայաստանի Հանրապետությունը 40-րդ տեղն է զբաղեցնում։ Իհարկե նախանձելի չեն ձեր մաթեմատիկական գիտելիքները, այս իմաստով, Տիկին Գալստյան, եթե ինձ լսում եք։ Եվ ընդ որում խոսում է մի ներկայացուցիչ, որի կառավարման ընթացքում ընդամենը մեկ ռեֆորմ ունեն, ես քիչ առաջ նայում եմ ուսուցիչների մասով, որակավորման տարակարգի 40-ական համակարգն են ընդամենը ներդրել։ Բայց 18 թվականից մինչև 25 թվականը հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, Վարձատրության ֆոնդը 37 միլիարդի շեմը հատել է։ Եվ երբ խոսում եք հետագծից քաղաքական հարգելի ընդդիմություն, հատկապես Տիկի Գալստյան, ձեր քաղաքական հետագիծը այնքան եք լղոզել եւ այնքան է լղոզված, որպեսզի ակներև լինի ձեր քաղաքական հետագիծը, առնվազն 7D ակնոց պետք է կրել, որպեսզի տեսանելի լինի ձեր քաղաքական հետագիծը։ Չեմ կարող չխոսել, իհարկե։ Վերջին օրերին շատ ակտուալ է դառել բացառիկ բառը։ Իհարկե բառը շատ գեղեցիկ է, բացառիկ բառը շատ բացառիկ բառ է, իհարկե, բայց հոգեբանական թրիլերը անվանել բացառիկ, մեղմ ասած լուրջ չէ, բայց այդ հոգեբանական թրիլերի մեջ մի միտք կար, որը շատ տպավորիչ էր բացառիկության տեսանկյունից, երբ Սերժ Սարգսյանը ասաց, որ ես մեջ բերեմ իր խոսքերը, ասաց, որ եղել է մի ընթացք, անկեղծ սա բացառիկ խոստովանություններ ըստ էության, ասաց, եղել է մի պահ, երբ գայթակղությունը մեծ է եղել վերախմբագրել, վերաձևակերպել իր այդ հայտնի միտքը, թե Նիկոլը ճիշտ էր եւ ես սխալ։ Նա ցանկացել է խմբագրելով այս միտքը, ասել Նիկոլը ճիշտ էր եւ դուք սխալ։ Եվ ըստ էության ովքեր էին այդ դուքերը, սիրելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ։ Պարզվում է, ընդ որում սա ենթադրությունը չէ, այնքան անկեղծացավ Սերժ Սարգսյանը, որ որոշեց բացել այս ձևակերպումը։ Նա ասաց այդ դուքերից առաջինը այն քաղաքացիներն էին, այն աշխուժակները, իդեպ սիրելի հայրենակիցներ, ձեզ անվանելով աշխուժակներ, ովքեր հայտնվել էին փողոցում, ձեզ եւ մեզ, երկրորդ ավելի անկեղծանալով, շատ անսպասելի էր այս անկեղծ ձևակերպումը, ասաց այդ դուքերի մեջ մտնում էին նաեւ նրանք, ովքեր պիտի իրենց կաշվի գնով, իդեպ պարոն Սարգսյան նախագահ եք եղել, մինչև հիմա չգիտեք, որ ոչ թե կաշի, այլ մաշկ, իրենց մաշկի գնով պիտի, խնդրում եմ ուշադրություն դարձրեք այս բառին, հանդարտեցնեին ժողովրդին։ Կարծում եմ նա այլ իրականության մեջ եղել, որովհետև այդ ընթացքում ժողովրդին հանդարտեցնելու կարիք չկար բնավ, եւ կուլմինացիան էր շատ հետաքրքիր, այդ դուքերի մեջ նաև մտնում էին այն քաղաքացիները, պարզվում է, ովքեր տանը նստած սպասում էին ատամները սեղմած իր հրաժարականին։ Եվ ինչ պարզվեց, առնվազն ինձ համար պարզ դարձավ, որ Սերժ Սարգսյանը խնդիր չունի իշխանության հետ, իշխանության ներկայացուցիչների հետ չունի խնդիր, նա խնդիր ունի ժողովրդի հետ, նա չի ներել ժողովրդին, հարգելի հայրենակիցներ, նա չի ներել ժողովրդին 18 թվականին, ինչի վառարտացոլումն էր այն մտքերը, որոնք նա անկեղծորեն առանց վարանելու մեջ բերեց իր հոգեբանական թրիլերի ընթացքում, նա երկրորդ անգամ չներեց 21 թվականին Հայաստանի Հանրապետության քաղաքացունով վերահաստատեց իր վստահությունը հայ ժողովրդին եւ վերջում մեկ խորհուրդ հարգելի ընդդիմություն, ովքեր խորհուրդ էին տվել ժամը 10:00-ին ուղիղ եթեր դուրս գալ եւ ընդ որում 7 ժամ տևածող, պատկերացրեք 17 ժամ եթե խոսար, ինչքան կանկեղծանար նախկին նախագահը, հաջորդ անգամ ճիշտ կանի նախագահը 12-ից ժամը 00:00-ից հետո հանդես գա իր անկեղծ թրիլերով, որպեսզի Հայաստանի Հանրապետության քաղաքացին հանգիստ քուն մտնի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, սիրելի քաղաքացիներ, 2026 թվականի պետական բյուջեի նախագծով ՀՀ լոռու մարզպետի աշխատակազմին նախատեսված է հատկացնել 14 միլիարդ 326 միլիոն 500 հազար դրամ, որը 2025-ի հաստատված բյուջեի նկատմամբ աճել է շուրջ 11%-ով։ Ես ներկայացնեմ միջոցառումներից մի քանիսը։
2026 թվականին ՀՀԼ մարզպետի աշխատակազմի կողմից տարածքային պետական կառավարման ապահովում միջոցառմամբ նախատեսված է 528 միլիոն 815 հազար դրամ, կամ պահպանվել է 2025 թվականի ցուցանիշը։ Կրթական ոլորտի ծրագրերի գծով 2026 թվականին նախատեսվել է 13 միլիարդ 435 միլիոն դրամ, 2025-ի 12 միլիարդ 24 միլիոն դրամի փոխարեն, աճը 11.8%։ Նախադպրոցական կրթություն ծրագրով 2026-ին նախատեսվել է 204 միլիոն 800 հազար դրամ, համայնքներին հատկացվող դոտացիաների գումարները սա կենսական կարևորություն ունի համայնքների բնականոն կենսագործունեության համար 2025 թվականի 11 միլիարդ 270 միլիոն դրամի փոխարեն 26-ին նախատեսվել է 12 միլիարդ 759 միլիոն դրամ կամ աճը 13.3%։ Եվ վերջում կուզեմ ներկայացնել երկրաշարժի հետևանքով անօթևան մնացած ընտանիքների բնակարանային ապահովում միջոցառմամբ նախատեսվող ծրագրերը։ Նախատեսվում է լուծել 15 ընտանիքների բնակարանային խնդիր, որի համար նախատեսվում է հատկացնել 107 միլիոն 754 հազար դրամ, այսինքն պետք է արձանագրենք, որ 2026 թվականին կառավարությունը շարունակելու է 38 տարվա վաղեմության խնդիր լուծել, ինչպես անում է 2018 թվականից սկսած։ Հարգելի վարչապետ, այժմ մեծարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, սիրելի քաղաքացիներ, Լոռու մարզում այս պահին իրականացվում են 176 միլիոն դոլար ընդհանուր արժեքով պետական ու համայնքային ֆինանսավորման ծրագրեր։ Իսկ ես այստեղ լսում եմ ելույթներ, իբր մենք դպրոցների ու մանկապարտեզների ճանապարհների կառուցումը ծախողել ենք։ Ձեզ եմ ներկայացնում Լոռու մարզկենտրոն Վանաձորում Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի եւ նրանց կոալիցիոն գործընկեր Դաշնակցության կառավարման 20 տարում համայնքի բալանսից մասնավորին օտարված գույքի մի մասը։ Եվ այսպես. Բաթումի 1 հասցե, մանկապարտեզի շենք, Բաթումի 10 մանկապարտեզ, Ազատամարտիկների պուրակ 1 կոտորակ 4 մանկապարտեզ, Աճարյան 6 մանկապարտեզ, Ռուսթավի 3 մանկապարտեզ, Տիգրան Մեծի փողոց մանկապարտեզ, Վանաձորում երեխաները մանկապարտեզի հերթի մեջ են։ Գրիգոր Լուսավորչի 45 մշակույթի տուն, Աղայան 39 կոտորակ 2 Գուգարք կինոթատրոն, Ազատամարտիկների 25 Երևան կինոթատրոն։ Վարձակալության տված եւ օտարված համայնքային ողջ գույքը այգիները եւ ոչ միայն թվելու համար մի քանի տասնյակ րոպե է անհրաժեշտ, ժամանակը չի բավականացնի։ Վանաձորի Տիգրան Մեծ փողոցում գտնվող մանկապարտեզի շենքը 2000-ականների կեսերին դարձրել են Հայաստանի Հանրապետական Կուսակցության գրասենյակ։ Լոգոն էլ առ այսօր մանկապարտեզի շենքի վրա փակցված է։ Քրեական գործ կա այս մասով։ Կգնաք եւ մանկապարտեզի հերթում սպասող երեխաների ծնողներին պատասխան կտաք։ Վանաձորի կենտրոնում գտնվող կայարանի զբոսայգին արվել է 32 կտոր եւ տրվել վարձակալության։ 32 վարձակալական պայմանագրերը հիմա խզվում են, այգին հիմնանորոգվելու է եւ վերադարձվելու վանաձորցիներին։ Կգնաք եւ Վանաձորի 100,000 բնակիչներին պատասխան կտաք։ Ու մեզ ասում են 7 տարի մնացել եք նույն դասարանում։ Դուք 20 տարի մնացել եք ժողովրդի կոկորդում։ Դուք քաղցկեղի պես կերել եք մեզ ներսից։ Դուք կապ չունեք ոչ մեր երկրի, ոչ մեր ժողովրդի հետ։ Դուք ձեր հետևից թողել եք ռազմական պոլիգոն հիշացնող ճանապարհներ, որոնց մարդաբոյ փոսերի մեջ մեքենայով ընթացքից հայտնվելիս հեռախոսը դառնում էր անհասանելի։ Ձեր պահած դպրոցներում մենք տանից վառելափայտ էինք տանում։ Լուսամուտները ցելոֆաններով փակում էինք, որ դասասենյակներում չդողացնենք։ Ձեր պահած դպրոցների զուգարանների դռները բացել չէր լինում, կոյուղա լճեր էին ներսում։ Դուք դպրոցում մանկապարտեզ ընդհանրապես չեք պահել։ Դուք դրանք կերել եք, սեփականաշնորել ու ձեզ համար տներ, կուսակցական գրասենյակներ դարձրել։ Ես եկել եմ ձեզ ասելու, որ դուք մանկապարտեզի գողեր եք, դուք մշակույթի տների գողեր եք, դուք զբոսայգիների գողեր եք։ Դուք էլ ձեր քաղաքական առաջնորդներն էլ, այս պուն էլ, սրանք ընդհանրապես մամոնտ են։ 7 ամսից ընդմիշտ վերանալու են քաղաքական դաշտից։ Ու միակ բանը, որ իրենց գոյության մասին հիշեցնելու է, լինելու է կիսակլոր շշով օղին։ Ու դեռ մի հատ էլ դասավանդում են Վանաձորի պետական համալսարանում։ Հետաքրքիր է, ինչ են դասավանդում։ Զբոսայգու գողության տեսություն, թե մանկապարտեզ ուտելու հիմունքներ։ Սափրված թե ոչ, բեղ պահած թե անբեղ, դուք ընդմիշտ հիշվելու եք որպես մանկապարտեզի գող։ Սիրելի քաղաքացիներ, 2026 թվականի հունիսին լինելու են համապետական ընտրություններ։ Գնացեք ընտրական տեղամաս եւ մանկապարտեզի գողերին վերացրեք քաղաքական դաշտից։ Զբոսայգու գողերին դարձրեք մամոնտ, որոնց թշվառ գոյության մասին մեզ կհիշացնի միայն կիսակլոր շշով օղին, որով դուք կխմեք դրանց քաղաքական ողորմաթասը։ Շնորհակալ եմ։